Herren hör, ihr Wort vor ihr Volk Fünster po, Amen. Մենք գիտենք, որ խաչը շատ մեծ կարևոր էական նշանակություն ունի եւ փրկության համար շատ կողմեր ունի։ Եվ այս խաչի տոներում սովորաբար խաչի տոներին մենք աշխատում ենք մի քանիսը ընդգծել Աստծո փառքի համար, որտեղ հնարավոր չի բոլորը պատմել։ Մենք կարող ենք միայն մի բան ասել, որ Հիսուսի ծննդից կամ խաչելիությունից ու հարությունից հետո մարդկության պատմությունը իրոք կիսվեց։ Այն դարձավ հին աշխարհի պատմություն եւ հիմա կոչվում է նոր աշխարհի պատմություն։ Այն սկզբունքային փոփոխություն առաջ բերեց ամեն մարդու հասարակության եւ մարդկության միջեւ։ Այսօր մենք տեսնում ենք ներկայի մարդկանց ծանր մի վիճակը, որոնք անցնում են, հետ են գնում դեպի հեթանոսական ժամանակները եւ այսպիսով Աստծո բարգությունն են բերում իրենց վրա ավտոմատ ձևով։ Ինքնաբերաբար են բերում, ոչ թե Աստված բարգացած է։ Ասում է Աստված իր միածին որդին տվեց, որպեսզի նրան հավատացողը փրկություն, ողորմություն ստանա, նրան չհավատացողը չի դատվելու։ Աստծո բարգությունը իսկ սկզբանե եղող պարկությունը մնալու են նրանց վրա։ Այսօր մարդիկ տեղափոխվում են մի տեղ, որտեղ նրանց վրա պիտի մնա Աստծո հավիտենական պարկությունը։ Եվ այս առումով շատ կարևոր է, որ մեր եկեղեցու տեսանկյունը բոլորի համար հստակ լինի։ Ավետարանում մի դեպք կա, Հիսուսը տարօրինակ բան է ասում։ Ասում է, ձեզ ինչ է թվում, որն է մեծը, զոհը, թե զոհասեղանը։ Եվ Հիսուսը հետևաստում է, ասում է, զոհասեղանը ավելի մեծ է, որովհետև զոհը աշխարից բերած մի բան է, դնում են զոհասեղանի վրա, եւ այդ զոհը այլևս սուրբ մի բան է դառնում։ Այս տեսանկյունից մենք ձեզ ուզում ենք հարց տանք, Հիսուսն է մեծ, թե Հիսուսի խաչը։ Հայ եկեղեցու ընկալման, ըմբռնման տեսանկյունից դրանք նույնն են, նույնական են։ Եկեղեցու գլուխը Քրիստոսն է։ Եվ մենք կտեսնենք, որ եկեղեցին սարքելուց գլխին խաչ են դնում, որը Քրիստոսն է։ Ուրեմն հայ եկեղեցու ընկալմամբ, առաքելական ընկալմամբ խաչը եւ խաչալը նույն բանն են։ Երկրորդ ծաղմոսի մեջ ասում է, դուք ասում է, որդուն համբուրեք։ Որոշ թարգմանություններում այդ տեղը աղճատել են։ Աստվածաշնչի միակ տեղն է, որտեղ գրած է, որ մենք որպես քրիստոնյաներ խաչը պիտի համբուրենք, եւ մենք մեր երեխեքին, մեր ընտանիքի անդամներին, մեր ընտանիքի մասնակիցների բոլորին պիտի սովորեցնենք խաչը համբուրելը, որտեղ մենք Քրիստոսին ենք համբուրում։ Որդուն համբուրեք, որպեսի չբարկանա եւ դուք չկորսվեք ձեր ճանապարհների մեջ։ Այս ընկալումը շատ կարեւոր է, որ կոչվում ենք մենք առաքելական ընկալում։ Եվ այսօր մի քանի հատկանիշներ պիտի կարդանք եկեղեցու թերցումից, թե ինչպես մենք կարող ենք իմանալ այդ մարդը ճիշտ հավատացյալա թե սատիցա։ Աշխարում շատ կարևոր են սատից բաները։ Մինչև Հիտլերը պատերազմը սանձահարելը, երեք տեսակ փող կեղծեց։ Անգլիական ֆունտ ստերլինգը, ամերիկյան դոլարը եւ ռուսական ռուբլին։ Հատուկ լրտեսներ էր հրգում Սովետական Միություն կամ Ամերիկա կամ Անգլիա, փողերը տպել էին լիքը։ Մարդը մի գործ էր անում, պտի 10, ասենք 10 ռուբլի, 10,000 էին տալի։ Փողը չէին կարա տարբերեն, որտեղ պետությունն էր տպել, դա շատ ճիշտ տպագրած փողեր էին։ Եվ ինչ էր անում, տնտեսությունը քայքայվում էր։ Այսօր Քրիստոսի տնտեսությունը քայքայվում է ոչ թե անաստվածների միջոցով,
ապա անվանական կեղծ հավատք ունեցող քրիստոնյաների միջոցով։ Եվ մենք ուզում ենք իրար այդ այսօր քննենք Աստված աշխարհի մեջ դրեց խաչը։ Եվ այս խաչը Աստծո զորությունն է։ Եվ այս խաչի միջոցով ի հայտ են գալիս կեղծ եւ սուտի քրիստոնյաները։ Մենք ուզում ենք այդ տեղը կարդանք եկեղեցու այսօրվա ընթերցանությունից, Կորինթացիս առաջի գլուխ, որովհետև Քրիստոսը ինձ մկրտելու չուղարկեց, ապի ավետարանը քարոզելու, բայց ոչ թե խոսքերի ճարտարությունով, որպեսզի Քրիստոսի խաչը ոչինչ լինի, քանի որ խաչի քարոզությունը կորսվածների համար հիմարություն է, բայց մեզ փրկվածներուս Աստծո զորություն է, որտեղ գրված է, իմաստունների իմաստությունը պիտի կորցնեմ, հանճարեղների հանճարը պիտի խափանեմ, ուր է իմաստունը, ուր է դպիրը, ուր է այս աշխարհի քննողը, չէ՞ որ Աստված հիմարացրեց այս աշխարհի իմաստությունը, քանզի Աստված հաճեցավ քարոզության հիմարությունով ապրեցնել, ուստի Աստվածային իմաստությամբ չթույլատրեց, որ աշխարհային իմաստությամբ մարդը Աստծոն ճանաչի, որովհետև հրեաները նշան են ուզում, հույները իմաստություն են փնտրում, իսկ մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոսը, ինչը հրեաներին գայթակղություն է, հույներին հիմարություն, բայց նրանց, որ կանչված են թե հրեային, թե հույնին, Քրիստոսը Աստծո զորությունն է, Աստծո իմաստությունը, չէ՞ դա քրքիրը։ Ուրեմն Աստված անենց արե, որ մենք բնավ Քրիստոսի ավետարանը չքարոզենք ճարտար ու հանճարեղ խոսքերով, եսի Աստծո սրտին վկա լավ չի։ Աստված չի ուզում, որ մենք վիճաբանություններով ավետարանը քարոզենք։ Աստված եկեղեցի մեջ դրեց Հիսուսը եւ Քրիստոսի խաչը, որպեսի խոսքերի ճարտարությունը, փիլիսոփայական ընկալումները, մարդկային մտածողությունները փուչ եւ դատարկ դառնան խաչի միջոցով, որտեղ խաչը քարոզում է, դու պիտի մեռնես, ուրիշը քո տեղը մեռել է, հավատա եւ հավիտենական կյանք կունենաս, հավատա եւ Աստծո զորությունը կխոսի քո միջոցով։ Պողոս առաքյալը շատ հետաքրքիր մի բառ է ասում, բայց մեր համար ասում է, որ փրկված ենք, մենք փրկված ենք ոչ թե մեր մարդկային գործերով, ոչ թե Աստծո օրենքները պահելով, ոչ թե Աստծոն հաջողնելով, ապա Աստվածային շնորհքով մենք փրկված ենք, այս փրկվածներիս համար Քրիստոսի խաչը Աստծո զորությունն է։ Ինչ է նշանակում Աստծո զորություն։ Սա նշանակում է, որ հավատացյալները չպետք է միակողմանի ընկալում ունենան խաչի վրա։ Նախ եւ առաջ խաչը մեր մեղքերի թողության եւ քավության գրավականն է։ Ինչի համար։ Ես մեղա եմ եկել եւ Քրիստոսի արյունը սրբել է ինձ ամեն մեղքից։ Ինչ գիտեմ։ Որովհետև Քրիստոսի խաչը ուրիշ բան է ասում։ Քրիստոս խաչի վրա ոչ թե մենակ մեռավ, հապա նաև հարություն առավ երրորդ օրը, եւ դրանով ցույց տվեց, որ այդ զոհաբերությունը Աստված ընդունեց։ Ոչ ոք, ոչ հռոմեական հզոր կայսրությունը, ոչ հրեական նենգամիտ ընկալումներն էին, որ Քրիստոսին խաչը հանեցին, ապա Քրիստոսին խաչը հանեցին մեր մեղքերը, եւ Քրիստոս այս բանը մեզ ուրիշ ձևի է պատմում, ասում է, ոչ ոք իմ կյանքը չվերցրեց, չխլեց, ապա ես եմ սիրահոժար իմ կյանքը զոհ դրել մարդկության, աշխարհի փրկության համար։ Սա մենք պետք է միշտ հիշենք։ Այո, երբ որ մենք եկեղեցում մեր դավանանքը ասում ենք, մենք ասում ենք, որ Քրիստոսը մեր համար քավություն եւ թողություն եղավ։ Այսինքն Աստվածային շնորհքը գալիս է եւ մանկությունից մինչեւ այսօր կատարած մեր մեղքերը բնավ չհիշելու պայմանով ներում է։
բայց միայն այդքանը չի աստված ներելու հետ մեզ զորություն է տալիս ուժ է տալիս որպեսի մենք իր կանոնների իր օրենքների իր դրույթների իր պատվիրանների համապատասխան կյանք ապրենք սա կոչվում է շնորք շնորի տնտեսություն այսինքն ոչ միայն ձրի քո մեղքերը ներվում են հապակով մեղքերի ներվելու հետ դու ուժ ես ստանում աստվածային ներգործության համապատասխան Ես աշխարի մեջ ապրելու, քայլելու, ընթանալու, գործելու, քո ընտանիքիդ մեջ, քո մեջ Աստծո թակավորության ընդարձակման համար։ Եվ հետաքրքիրը վերջում ինչ ասում։ Սա շատ էական հատկանիշ է մեր համար։ Չորս բան առաքյալը առանձնացնում։ Մենք ասում ենք Աստծուց ունենք իմաստություն։ Մեր եղբայրներից մեկը իր դարձը պատմում է հետևյալ կերպ։ Ինքը դարձի է գալի, գնում է իր գյուղ, ասում են, այդ տղա լսել ենք դու քրիստոնյա ես։ Մի բան ասա, այդ ով է, այդ ինչ է։ Սաղս է քրիստոնյա, գիտեք, սաղ գյուղը գողություն էր անում, սաղել քրիստոնյան է։ Ես տղեն, ձերը տանում ա գրպանը, ավիտանը հանում, սաղ դարձի են գալի, որ տենում են էսի գիրք ա կարդում։ Ամբողջ գյուղը գիտի, որ այդ տղեն իր կյանքում գիրք չի կարդացել։ Այս տղեն բայց ուրիշ ձևի քարոզեց, ասեց, ես իմ խելքին չեմ հարցնում, այս գրքում ա գրած, այս գիրքը Աստված ա գրած, դես ինչ իմաստություն էր տվել Աստված։ Մենք մարդկանց հետ խոսելուց ասում ենք, գիտես, ես սենց եմ մտածում, մեն մարդին լասում, ես է սենց եմ մտածում։ Բայց ինչ է գտնում Աստված, այդ իմաստությունը Աստված թող մեզ տա։ Երկրորդ, Քրիստոսը մեզ արդարություն եղավ։ Եվ որ մարդը գնում է եկեղեցի, ես ասես կանգնում, հա, ոչ իման է, չի անում, մկրտում է, կահանան, չորս տեսակ օրհնություն է կարդում, հիշում եք, մկրտվեց արդարացավ, սրբվեց մեղքերից, ազատվեց դևերից, որպեսի ծառայի Աստծո։ Ուրեմն այդ մարդը Քրիստոսի զորությունով արդար է համարվում։ Ինքը էլ նույն մարդն է, ինքը բանել չի արել, այդ է կարնել է, հլը չի էլ խոսացել, ոչ մի բան չի արել, ինքը արդարացել է ուրիշի թափված արյունով։ Այսօրվա տոնի էությունը ի՞նչ է, որ թագավորի մաման, հեղինեն, սուրբ հեղինեն, գնում է այդ խաչը գտնելու, խաչ, մենք էլ իմանում ենք, փետը էլի, փայտ, բայց այդ փայտի վրա Հիսուսի արյունն է թափվել նյութապես, եթե հիմա հոգևորապես այդ արյունը մի կաթիլի միլիարդ երրորդ մասը ինձ սրբում է մանկությունիցս մինչև հիմա կատարված բաներից, մեղքերից, հանցանքներից, անօրենություններից, չէ՞, դու պատկերացրա այդ Հիսուսի խաչը, որի վրա հորդել է այդ արյունը, շատ հետաքրքիր բան է։ Եվ այդ փորձարկման ժամանակ իմաստուն մարդ ալնում, այդ կինը շատ իմաստուն ալնում, դե տենց որ իմաստուն չլներ, այդ թագավորն էլ տենց իմաստուն չեր ունենալ, էլի Կոստանդիանոսը ամբողջ տիեզերքի ղեկավարն էր, տիեզերական թագավորություն հիմնադրեց քրիստոնեական, սրան մեռել են դնում վրեն, կենթանանում է, ի՞նչ է որ մեռելի կենթանությունը, գիտես խիա հեշտ բան, ուտիվ Աստված արի, անհնար է, մենք ես 67 տարեկան եմ, այնքան մեռել եմ տեսել, նամնանդ իմ հարազատներից, հայրիկս, մայրիկս, քույրերս, եղբայրս, հորեղբայրներս մահացել են, ես տեսել եմ, դիակը շատ ծանր բան է, դրան ոնց կարաս կենթանություն տաս, բայց Աստծո զորությունը ամեն բան կանի։ Հաջորդը, որ ուզում եմ պատմեմ, Քրիստոսի խաչի բերած օրհնությունը, սա սրբությունն է։
անհնար է մենք Սուրբ լինենք։ Ուրիշը չէ, ես ու դու գիտենք, թե մենք ով ենք։ Մեր ինչը Սուրբ լինի։ Երբեմն հեռուստացույցով նայում ենք, մարդիկ ճոռո-ճոռո բաներ են խոսում, ասում են, հայ ժողովրդը Սուրբ է, հայ ժողովրդը Սուրբ չի կարա լինի։ Ինքը կարա պատմականորեն Սուրբ լինի, որտեղ արմատը, քրիստոնեական արմատը, թագավորը, կաթողիկոսը, Սուրբ Տրդատը, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը Սուրբ են։ Սա պատմությունը։ Պատմությունը չի կարա այն Սուրբ դարձնել, երբ որ ես անձամբ խաչը չեմ ճանաչում։ Ուրեմն Քրիստոսի այդ զորությունը կարա մեզ Սուրբ դարձնել, երբ որ մեր ընթացքը, մեր խոսվածքը, մեր մեթոդը, ձևերը մի կողմ դնենք և թույլ տանք Աստված մեզ օրիոր մաքրի, օրիոր կատարելագործի։ Վերջի բանը, որ ուզում եմ կարդամ, Քրիստոսը Աստծուց մեր փրկությունը եղավ։ Մենք շատ տարբեր հովերից ու քամիներից չտարուբերվենք։ Անցյալօրվա քարոզի նյութը շատ հստակ էր։ Մարդը գնացել է Երուսաղեմ զոհարե, զոհանելուց հետո մեղքերի թողություն է ստացել, ոնց որ Պողոս սրբազան առաքյալն էր ասում, օրենքին նայելով անարատ էի, ինքն էլ էր զոհարե, չէ՞, ճանապարհին եկե, մի հատ քալխի կնգա վրա, նայե, սրտի մեջ ցանկություն առաջացել, անառակությունը, ուրեմն այդ մարդը փրկություն չունի, փրկությունը Քրիստոսն է, որ Աստծուց մեզ նվեր է տալի, մենակ թե մենք հարատևենք սրբության կյանքի մեջ, մաքրության կյանքի մեջ։ Անցյալ անգամ ես խոսակցության ժամանակ մեկը ինձ ընդհատեց, ասեց, ես գնամ գողություն անեմ, քրիստոնյա դառնալուց հետո մարդու գրպանից փողը հանեմ, հետո գնամ մեղագամ ներեմ, Աստված կների, չի ների, ինչի համար, զղջում չկա։ Ես գնամ, այն մարդու գրպանից փողը հանեմ, հետո գամ Աստծուն մեղագամ։ Շատ հիմար տգեղ տեսանկյունն է։ Դու նախ այդ փողը ինչքան ես հանել, չգիտեմ, 4 անգամ շատը պիտի տանես այդ մարդուն 10, ասես ես գող եմ, ես քո փողը գողացել եմ, հետո գնաս Աստծուն մեղագաս, հետո կանգնես ստեղ ամբյոնից, ասես, ժողովուրդ ջան, ես որպես քրիստոնյա, քրիստոնյաներին խափե իրանց փողը վերցրել եմ, դու այդ ժամանակ մեղքերի թողություն, քավություն կստանաս։ Ուրեմն փրկությունը աստվածային մի զորություն է։ Եվ Սաղմոսի մեջ մի հետաքրքիր բան է ասում, ասում է, դու ինձ սեղան ես, զոհասեղան ես սարքել իմ թշնամիներից դիմաց։ Օրինակ Հիսուսը մեզ քարոզի մեջ իրա ինչ է ասում, սիրեք ձեր թշնամիներին։ Այ մարդ, մենք մեր ընտանիքի անդամներին չենք կարող սիրենք, ուր մնաց թշնամիների սիրենք, հա՞։ Ճիշտ է, ճիշտ խոսանք, այո, ճիշտը, ճիշտը լավ բան է։ Հարցը ի՞նչ է, գիտես, որ խաչի վրա Քրիստոսը սատանայի հնարքներին դեմ դնելու մեզ միջոց, զորություն, ուժ տվեց։ Ուզում եմ միտքս բացատրեմ։ Մեր եղբայրներից երկու հոգի քարոզիչներից Վանաձոր են գնում, ճամփին մի բողոքական եղբայր է, սրանց ճանաչում է, խոսում են։ Այ եղբայր ասում են, լավ ավտոբուսը կանգնած է, էլի։ Ասում են, այ եղբայր, այդ բողոքականը, այ մարդ այդ խաչ հանելը սխալ է, խեք խաչ անեմ, ես եք անեմ, են, ես են, ձեն չեն անեմ։ Ասում ախպեր, մեզ էլ թվում է ճիշտ է, հավի, ես սրա մասին չխոսանք, ու եսի բարձր է խոսում, որ այդ ավտոբուսի ժողովուրդը լսեն, այսինքն քարոզ անեմ, ես մեր եղբայրները սուս են մնում, ես ճանապարհ են ընկնում, ես ճանապարհին, դե գիտեք, հայ շոֆերը, աչ ու ձախ, սենց մտնելով սրան, աչից ձախից ավգուն անելով գնում, ես ամերիկացին տենում, նեղաճակալը, սկսում է խաչ անել, անընդհատ, անընդհատ, ես եղբայրները գալիս են, ես բողոքականի ուսին խփում, այ եղբայր, այդքան խաչ մի անի, մի հատ երիկա, ախպեր ասում է, ի՞նչ մի հատ, ես չեմ դիմանում, ես ի՞նչ ձևի են քշում։ Այսինքն, տես, ես մարդը ճոռո-ճոռո բերանից դուս է տվել, բայց գիտի, որ չարի դեմ խաղ չկա։
մի հոգի կարա չարին սաստի եւ նրա անունը սքանչելի է խորթակից է հզոր աստված նրա անունը Հիսուս Քրիստոս է հիմա այս մեր եղբայրները այս խելոքին ասում են այ տղա ասում են մեր եկեղեցին դեմ այդ քան խաչանելու անդադար խաչանելու գնաց է քրտնի քրտինքների մեջ կորե վախից մենք շատ պետք զգուշ լինենք Ինչա սատանան։ Սատանան ասենց, երբ որ ես փոքր էի, արձաններ էին ծախում, մարդիկ առնում էին դաշնամուրի վրա են դնում, ասենց պոզերով, պոչը ասենց գալիս էր, սաղացում էին, էսի ա սատանան, հանգարց ուրիշ բան չմտածեք։ Դրանց այդ դիրիժորը դրանց սարքելու, սատանան էր, ասպեր էս ա սատանան։ Ձեր դաշնամուրի վրա է, լավ էլ պոզեր ունի, լավ էլ պոչը երկար է, սենց պատածվում է։ Սատանան լուսեղեն հրեշտակը, նույնիսկ առաքյալը ասում է լուսեղեն, լուսագեղ հրեշտակը պատածվում է մեր շուրջը, որ մեզ կուլտ է, ուրեմն մեզ կարա կուլտ է, եւ այսօր մենք գիտենք շատ լուրջ հոգևոր մարդկանց կուլ է տվել, եւ դեռ հլը պատի կուլտ է, սա սատանայի գործնեության ոլորտն է։ Այս բաների մեջ մի հետաքրքիր բան կա։ Մենք երբեմն տեսնում ենք, որ անտրամաբանական բաներ են անում մարդիկ։ Ձեր կյանքում արդեն հանդիպած կլինեք, ում եք շատ գուրգուրած է, ջանջանար է, ձեր կարեցածից ավել օգտակար եղե, Այդ մարդը գալիս է, որ ձեր երկու աշկը հանի, մի հատով չի բավարարվում։ Մարդիկ ասում են, այ մարդ, ո՞նց է սենց է։ Բայց խելսում աշկներս հանի, էսի չարի ներգործումն է, մենք կատակ չանենք սրա հետ։ Եթե դու հասկանում ես այդքան, ինքը ավելի է հասկանում իրան այդ արած բարիքները։ Եվ Աստված մեզ հետաքրքիր բան տվեց, զորություն։ Մեզ իշխանություն տվեց, որ մենք, երբ որ կանգնենք Քրիստոսի խաչի մոտ, Սատանան չի կարող մեզ ոչ մի բան անել, նա պարտված մեկը նա։ Մի օր ես պուճուր էի գյուղում ասին, ես ինչ տեղը, օցը, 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 վերկացանք գնացինք, մեզնից տարիքով մեկը այդ օցին սպանել էր, Բայց այդ օձը սենց գլուխը մարմինը շարժում էր։ Երեխա էլ, փուճուր երեխա ենք, ես 6-6.5 տարեկան եմ եղել, եւ այդ օձը շարժվում էր։ Բայց այս կողքիններն ասում էին, օձը սատկել է։ Ասում էի, ո՞նց է սատկել։ Շարժվում է, ասում էի, դի մինայի, ասում էի, դի լը, մինչև արևի մտնել է, բայց շարժվի։ Բայց իր զորությունը գլուխը ճաղճախված էր։ Ճիշտ է ձևի է սատանայի գործը, եթե ես կանգնում եմ Քրիստոսի խաչի մոտ և ես աստծո զորությունը ինձ որպես փրկություն ընդունած ապրում, քայլում և ընդանում եմ, չարը էլ չի կարա վրես, ինչ պյանի, ամենաշատը որ պյանի, բայց սպանի չէ, լավ չի, քյասար կգնանք Հիսուսի մոտ, Հələ եթե Քրիստոսի անվան համար էլ հանկարծ բախտ վիճակվի, դրա համար սպանեն, հա՞։ Ոս, ես պսակներ կտան, մեդալներ կտան մեզ երկրից, ես բան շատ քիչ է պատահում, բայց ես վերջերս լսեցիք Ֆիլիպիններում, Պակիստանում, Պարսկաստանում, Եգիպտոսում ահագին մարդ սպանեցին քրիստոնյա, հենց եկեղեցի գնացած, եկեղեցում աղոթելուց Երանի այդ մարդկանց մի անգամից քյասար գնացին Աստծո թագավորության մեջ։ Մեր ուզածը ինչ է, մեր ասածը։ Այս քանորը հոգեգալստական եղբայրների որոշ տեսակների մասին մենք մեր կայքում էջ ենք դրել Մելոյան վարդապետի քարոզը։ Ծաղրում է մարդը վարդապետը, ասում է, «Ես ի՞նչ քարոզ է, քրիստոնյան չէ պետք տառապի»։ Ասում է, Հիսուսն ասում է, ինձ նման է, ինձ ինչ արեցին, ձեզ են անելու, իրան ինչ արին, տարան թագավոր դերին, չէ, իրան սպանեցին, ճնշեցին,
նեղեցին ամեն տեսակի բաներով։ Եվ մենք այսօր ապրում ենք մի աշխարհի մեջ։ Եվ այս աշխարհում դժվար է թեկուս ծորենի հաշ ճարել ուտելը։ Գիտեք ինչ դժվար է։ Ինչ իմանաս այդ հացի մեջ ինչա գցած։ Խաղող ես առնում, քանի տոկոսնա դրա պարարտանյութ կամ տարբեր տեսակի նյութեր։ Ինչ ասես ուտում ենք, եւ դրանից կարան հիվանդություններ լինեն։ Բայց քրիստոնյայի ընկալում այս հարցի մեջ բոլորովին ուրիշ դիլի։ Աստված թույլ է տվել ես տարապեմ, խոնարհվեմ այդ Աստծո առաջ, եւ խոնարհությամբ այդ տարապանքներն ու չարչարանքները ընդունեմ Աստվածային փառքի համար, Աստծո սուրբ անվան համար, եւ Աստված առատապես մեզ պետք է բարձրացնի։ Ոչ մեկը ինչը լսեք։ Ես այնօրը չորեքշաբթի այստեղ հարցում արեցինք, ասինք, ով կարա ասի, ով որ ասի, ես առողջ եմ, տանենք անալիզ վերցնենք, ամենաքիչը 10 հատ հիվանդություն կունենա։ Հնում ոնց է եղել, գիտեք, մի քանի 100 տարի առաջ։ Հայ եկեղեցում, եթե մեկը հիվանդացել է գյուղում եւ 3 օր հիվանդ պարկել է, ամբողջ գյուղը վատացել է։ Ասել են, ես ինչի, 3 օր է հիվանդ է։ Քահանայով, բանով վեր են կացել, գնացել էս մարդուն աղոթքանեն, այդ շատ տարօրինակ բան է եղել։ Ես մեռելոցին գերեզմանները գնացինք, ի՞նչ տարիքով մարդ, ի՞նչ բան, սախ, դեր ջահել, տարիքովները ժամանակ չունեն մեռնելու, հլա ապրում են, ասենց երիտասարդները, այս մարդիկ կանգնես ասես, գիտես, ես առողջ եմ, պոխ, եվ ես տգեղ խոսակցությունները, որ հիվանդությունը, իրոք հիվանդությունը մեղքի արդյունքն է, իրոք աշխատելն էլ է մեղքի արդյունք, բայց Աստված ասում է, եթե չես աշխատում, մի էլ կեր։ Այսինքն, տեսեք, բայց ովքեր աշխատում են, էսի արդեն դարձել է ինչ, առաքինություն, որով Աստծո օրհնությունը դու կարող ես վայելել։ Տերը մեզ Քրիստոսի խաչով զորանալու և մեղքին, աշխարհի սովորույթներին հաղթելու շնորհ պարգևի։ Մի երկու բառ էլ, երկու րոպե էլ ասեմ այս աշխարհի ընթացքի մասին։ Նայեք, այս աշխարհի ընթացքը հեչ պետք չի քննադատել, արդեն անիմաստ մի հատ բան է։ Եթե մեկը վերակենում ավետարանին հակառակ մի բան ասեմ, արդեն իմ համար դրա հարցերը լուծված են։ Օրինակ, մարդը ճիշտ բան ասում, ասում են ձենդ կտրի, լավ չարիր ասիր։ Սա ասում եմ, այս մարդը ինչ-որ ուզում ա սուտը թագավորություն սարքի, ստով չես կարա թագավորես, ստով տունը սարքես, տունը փլվելու ա, ստով երգիր սարքես, երգիրը փլվելու ա, ինչքան կարաս։ Օրինակ շատերն ասում են, Գորբաչովը Ռուսաստանը քանդեց, ոչ, շատ հիմար կարծիք ա, Ռուսաստանը քանդեց սուտը և իրա գաղափարը, ռուսները վեր էին կացել, պայքարում էին անաստվածային, աստվածության դեմ, և սա իրանց տունը քանդեց, ուղակի տակնու վրա եղան։ Սա շատ հստակ բան է, Աստծո ծառայություն չանող ազգը, թագավորությունը, ընտանիքը, Աստված պետք է խփի ու կործանի, ի՞նչ չկասկածեք։ Եվ ես աշխարհը ուր է տանում, այսօր եկեք նայեք, անբարոյության է տանում։ Ես երբեմն հոգնում եմ գործից, շատ եմ նստում կոմպյուտերի դեմը, մեջքս շատ է ցավում այդ նստելուց, ասում եմ, ասես ջարդում եմ ջանս, գնում եմ տելևիզորի կնոպկեքն եմ սխմում։ Միտ ոնց ալնում, որ հայկական բոլոր ալիքները կնանիք են ցույց տալի, կիսամերկ, պարկած, մեկը ծաղիկների մեջ, մեկը ավազների մեջ, մեկը չէ, նույն ռոպեն, եխո դրանք չեն ժամադրվել։ Այսինքն բառադի այս հաղորդումների իմաստ է, ինչը, կարճ ասեմ, ինչը որ ամոթը, ինչը որ ծածուկը բացահայտ լինի, որպեսի մարդուն բրդեն գոլֆի գնդակի նման խփելով տանեն գցեն այդ փոսը, փոսի մեջ արդեն դու հեչ ես բրծար։ Սատանայի նպատակը ի՞նչ է, որպեսզի մեր հոգևոր կյանքը քայքայի
եւ մենք չկարողանանք պատուղ տանք եւ այդ պատուղը չմնա հավիտենական կյանքի համար։ Ուրեմն Քրիստոսի խաչը այս տեսակ օրհնությունները բերել է, որպեսզի մենք զորանանք Տիրոջով ու նրա կարողության զորությունով եւ կարողանանք այս մեղավոր աշխարհի մեջ մեղքին, մահվանը, աշխարհային ընթացքին հաղթենք Քրիստոսով, Տերը թող մեզ հաղթանակ տա իր փառքի համար։ Ամեն։